Կենտրոնի եթերում էպի կենտրոնի հիմնական թողարկումն է, ես Կաթերի Կարեկիսյան եմ, բարի երեկով, օրվա կարևոր իրադարձությունները նախանարում։ Վիճաբանություն քննիչի և պաշտպանների միջև, ինչ էր փնտրում հատուկ քնչական ծառայությունը սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի բնակարանը։ Ոստիկանություն քաղաքացի նոր հարաբերությունների հաստատումը, ոստիկանության բարեփոխումների կարևոր նպատակ, խորհրդակցություն Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Սադրանք, որն առաջացրեց երկ կողմանի պորտքում, Գագիկ Ծառուկյանն արձագանքել է օրերս նիստերի դահլիճում պատգամավորների մասնակցությամբ գրանցված միջադեպի։ Թեժ Քարորյան ավարտվեց համեմատաբար խաղ աղմտնոլորտում, ազգային ժողովը քննարկել է տիեզերական գործունեության մասին նախագիծը։ Միջադեպ պաշտպանության բանակի զորամասերից մեկի տարածքում, ինչ հանգամանքներում են հրազենային վիրավորում ստացել 19 և 20 տարեկան երկուզին ծառայող։ Ցմահ դատապարտյալ Աշոտ Մանուկյանը 24 տարի ճաղերի հետևում անցկացնելուց հետո ազատ է արձակվել։ Վերաքննիչ դատարանը բեկանել է առաջին այցանի որոշումը։ Մաքսային իրավախախտումների 202 դեպք գերակշիռ մասը թմրամիջոցներ։ Ինչ արտառոց հնարքների են դիմել մաքսանենգները դրանք տարանցելու համար։ Ունի արդյոք առնչություն Աջափնյակի ԶԱԳՍ-ը երեխաների ապօրինի որդեգրման գործի հետ։ Տուժած մայրերը դիմել են Նիկոլ Փաշինյանին։ Արդեն 2 օր է ճանապարհ չեն փակում։ Ճիշտ էր արդյոք սպանդանոցային մորթի պարտադիր բաղադրիչը հետաձգելու կառավարության որոշումը։ 900 դեպք 29 մահվան ելքով։ Կորոնավիրուսի նոր տեսակի տարածման պատճառով Չինաստանում հայտարարվել է սպառնալիքի առաջին մակարդակ։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել մանրամասն, սկսենք օրվա գլխավոր թեմայից։ Հատուկ քնչական ծառայությունն ավարտել է Հրայր Թովմասյանի բնակարանում առավոտյան սկսած խուզարկությունը։ Ըստ պաշտպան Ամրան Մակինյանի, քննիչները սահմանադրական դատարանի նախագահի տանը ոչինչ չեն հայտնաբերել։ Փնտրում էին փաստաթղթեր, որոնք չէին կարող լինել իրականության մեջ, այդ դրամաբանությամբ նաև չեն հայտնաբերվել, ասել է Մակինյանը։ Ինքը Հրայր Թովմասյանը գործը որակել է քաղաքական, նշել, որ օրվա իշխանությունն ունի խնդիր արագ ձեռք փազատվելու իրենից։ Այնինչ այսօր կատարվում է, այսօրով չի ավարտվելու, ասել է նա։ Իսկ մինչև խուզարկությունը Թովմասյանն ու պաշտպանները քննիչներից պահանջել են դատարանի որոշումը, ինչն ըստ Մակինյանի քննիչները չեն տրամադրել։ Հատուկ քնչական ծառայությունը պաշտպանի հայտարարությունը համարել է ապատեղեկատվություն, ինչին ի պատասխան Մակինյանը սահմանադրական դատարանի նախագահի բնակարանից տեսանյութ է հրապարակել։ Հատուկ քնչական ծառայության քննիչներն ու ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի վարչության աշխատակիցները առավոտյան սահմանադրական դատարանի նախագահի բնակարան են եկել խուզարկության։ Հրայր Թովմասյանի պաշտպան Ամրան Մակինյանը առավոտյան տեղեկացնում է, որ իրենք մինչև խուզարկություն սկսելը ՀԿՑ քննիչներից պահանջել են դատարանի որոշումը, սակայն չեն ստացել։ Պաշտպանը քննիչների գործողությունները ապօրինի է որակում։ Օրենքով սահմանված կարգով դատարանի որոշումը բողոքարկել։ Ոնց կարող ենք ողոքարկել մի դատավարական փաստաթուղթ, որի պատճառը մենք չունենք։ Ոնց ենք ողոքարկում, հա։ Ասենք, բանը մենք հիշ 4-5 թերթ փաստաթուղթը հիշողությամբ ենք ողոքարկելու, այսինչ պրակտիկա է։ Պաշտպանի հայտարարությունը ՀԿՑ-ն ապատեղեկատվություն է որակում։ Ըստ ծառայության հաղորդագրության, սահմանադրական դատարանի նախագահի պաշտպանական թիմին հնարավորություն է տրվել ծանոթանալ դատարանի որոշմանը։ Հատուկ քնչական ծառայությունը լավ կլինի պաշտպանական հաղորդագրությունների պարագայում կոնկրետ բավարարել մեր միջնորդությունը քննիչի տեսաձայնագրելու և այդ ժամանակ իրականությունը ակնհայտ կլիներ, որ քննիչը չի ծանոթացրել պարոն Թովմասյանին որոշմանը։ Քիչ անց վերևում տեղի ունեցող մութ գործողությունները լուսավորում է պաշտպան Մակինյանը։ Facebook-ում տեսանյութ է հրապարակում, որտեղ երևում է գործողություններից մի հատված։ Սա այն պահն է, երբ ՀԿՑ քննիչներից պաշտպանները պահանջում են տրամադրել դատարանի որոշումը խուզարկության համար։ Միջնորդությունն է ինձ թույլատրել ծանոթանալ դատարանի որոշմանը։ Պարոն Մակինյան, իրավունք չունեք դատարանը։ Որոշումը թույլ տվեք ծանոթանալ։ Թույլ տվեք ծանոթանալ։ Թույլ տվեք, հարգելի դուք իրավունք եք ունեցել։ Որոշումը տվեք ծանոթանալ։ Մակինյան, անդրադառնալ։ Ինչ համանախագահ դատարանի որոշումը ծանոթանալու ինձ իրավունքը։ Դիրքորոշումը ես կայտեմ։ Անջատեք։ Տվեք թող ծանոթանալ։ Տվեք թող ծանոթանալ։ Որոշումը սկսեք ծառայ թույլատրել ծանոթանալ։ Միա դրեք։ Ուրեմն ո՞նց է միա դրել։ Մի քանի ժամ տևած խուզարկության արդյունքում քննիչները Թովմասյանի բնակարանում ոչինչ չեն հայտնաբերում, հայտնում է Թովմասյանի պաշտպանը։ Փնտրում էին փաստաթղթեր, դրանք չէին կարող լինել իրականության մեջ պարոն Թովմասյանի բնակարանում, այդ տրամադրությամբ նաև չեն հայտ փաստաթղթեր։ Խուզարկությունից հետո սահմանադրական դատարանի նախագահն է հայտարարում, իշխանությունը ամեն կերպ փորձում է ազատվել իրենից։
արագ ձերբազատվելու ինձանից որպես համանդրական դատարանի նախագահ եւ այդ ամբողջը արվում է շատ կոպիտ այդ ամբողջը արվում է արդեն ակնհայտ եւ դրա մասին այլևս իմ ասելով չի որ ոչ միայն մեր հանրությունը այլ ողջ հանրությունը նաեւ միջազգային հանրությունը այդ ամբողջին տեղյակ է ես դրա համար միայն ցավ եմ ապրում որտեւ իմ համար Հրայր Թովմասյանի խնդիրը այս պարագայում երկրորդական երրորդական է։ Շատ ավելի կարևոր է ինձ համար երկրի հեղինակությունը, երկրի վաղվա օրը։ Չի կարելի տարիներով հավաքած հեղինակությունը այդքան արագ թույլ եք բառ օգտագործեմ մսխել։ Թովմասյանի բնորոշմամբ այնինչ կատարվում է այսօր, այսօրով չի ավարտվելու։ Ամբողջ գործողությունները իր դեմ քաղաքական են։ Հավով էլի պետք է նշեմ, որ դուք տեսնում եք այս պրոցեսների ընդամենը 10%-ը։ Նախկին ԱԱՑ տնօրենը դրա վերաբերյալ ակնարկ արեց։ Ես հուսով եմ, ես վստահ եմ, որ իր սպայի պատիվը թույլ չի տա, որպեսզի մենք այդ ամբողջի մասին լռենք։ Եվ այս ամբողջ պրոցեսները երբ ենք սկսել, ինչ ա սկսել, իմ հետ ինչ են խոսել։ Ինչ ես այդ ամբողջը կդառնա հանրության սեփականի։ Ձեր պաշտպանական թիմը ասաց։ Եթե առ այսօր ես դրա մասին լռում եմ, դա միայն իմ երկրի հեղինակությամբ պայմանավորված։ Թովմասյանի պաշտպանները պատրաստվում են բողոքարկել ՀԿՑ քննիչների գործողությունները, մինչև այդ Թովմասյանը սովորականի պես աշխատանքի է շտապում։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Թեմայի վերաբերյալ ավելի ուշ Էպիկենտրոնի տաղավարում կզրուցենք ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանի հետ, իսկ մինչև այդ ծանոթանանք օրվա մյուս նորություններին։ Էրեբունի Պլազա կենտրոնում 3 կրակոցներ արցակած տղամարդը հրաժարվել է ցուցմունք տալ։ Արմենպրեսին հայտնել է քնչական կոմիտեի տեղեկատվության եւ հասարակականության հետ կապերի բաժնի պետ Նահերա Հարությունյանը։ Երեկն հրաժարվել է ցուցմունք տալ եւ պահանջել է պաշտպան, ասելով, որ կխոսի միայն նրա ներկայությամբ։ Փաստաբանների պալատը պետք է նրան հանրային պաշտպան տրամադրի, այլ մանրամասներ դեռ հայտնի չեն, նշել է Հարությունյանը։ Հիշեցնեմ, զինված անձը 3 Էրեբունի Պլազայում անկանոն կրակոցներ է արցակել։ Ոստիկանապետի պաշտոնակատար Արման Սարգսյանը բանակցություններ է վարել զինված Համարթու հետ, ինչից հետո վերջինը հանձնել է հրազենը եւ առանց ձեռնաշխտաների Սարգսյանի ծառայողական մեքենայով տեղափոխվել ոստիկանություն։ Մնացվածքներ ստացած քաղաքացիներ չկան։ Հարուցվել է քրեական գործ 3 հոդվածով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր անցկացրել է խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են ոստիկանության բարեփոխումների օրակարգը եւ տեսլականը։ Վարչապետը նշել է, որ Հայաստանում տեղի ունեցած Թավշյա հեղափոխությունից հետո ոստիկանությունն ընդհանուր առմամբ կատարել է իր առաջ դրված խնդիրները եւ շարունակում է կատարել, բայց քաղաքական եւ հանրային նոր իրողությունների պայմաններում մեզ անհրաժեշտ է նոր ոստիկանություն բարի բովանդակային իմաստով։ Ընդհանուր առմամբ մեր այս գործընթացի կարեւորագույն նպատակը պետք է լինի ոստիկանություն քաղաքացի նոր հարաբերությունների հաստատումը։ Ընդգծել է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետի խոսքով մենք պետք է այլևս ձեռնպահ մնանք հատվածական քայլերից եւ բոլոր քայլերը պետք է լինեն ռազմավարական բնույթի։ Ինչ նկատի ունեմ ռազմավարական փոփոխություններ ասելով։ Նկատի ունեմ, որ ցանկացած ոլորտում, երբ մենք որևէ փոփոխություն անում ենք, պետք է հաշվի առնենք, որ այդ փոփոխությունը նույնիսկ ամենափոքր ունի փոխազդեցությունների որոշակի դաշտ։ Եվ փոփոխությունները քննարկելիս պետք է դիտարկել ոչ թե իրեն հենց իր կետում, այլև այն հնարավոր փոխազդեցությունների դաշտը, գնահատել այդ փոխազդեցությունների դաշտում տեղի ունեցող փոփոխությունները եւ դրանից հետո միայն կայացնել համապատասխան որոշումներ եւ այս առումով կարծում եմ եւ հույս ունեմ, որ ոստիկանության բարեփոխումները կլինեն մեր ամենահաջողված օրինակներից մեկը։ Տեղափոխվենք խորհրդարան։ Օրենսդիրն առաջին ընթերցմամբ ընդունել է աշխատող ուսանողների ուսման վարձը եկամտահարկով փոխհատուցելու մասին օրինագիծը։ Այսպիսով այն ուսանողները, որոնք կառավարության սահմանած մասնագիտությունների ցանկով սովորելու զուգահեռ կաշխատեն, կստանան փոխհատուցում եկամտային հարկի վերադարձի տեսքով։ Օրենքը ուժի մեջ կմտնի մարտին։ Օրվակեսին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը ներկայացրել է հանրակրթության մասին օրենքի փոփոխությունները, որոնցով առաջարկվում է ներդնել կրթական ծրագրի իրականացման այլ ընտրանքային ձև։ Լարված նիստերից հետո ազգային ժողովի աշխատանքը բավական հանգիստ մթնոլորտում էր ընթանում, սակայն երեկվա միջադեպին վերադարձավ Մարիա Կարապետյանը։ Լուսավոր Հայաստան խմբակցության գործընկերներ, դուք շատ լավ գտել եք, թե ինչպես մեզ լավագույնս խոցել։ Չէ՞ որ մեզ համար ժողովրդավարությունը կարևորագույն արժեք է, իսկ ազգային ժողովի նախագահի անձը շատ լավ ճանաչելով գիտեք, որ ազնվությունը այդ մարդու այն առաքինությունն է, որի վրա խարսխում է նրա ողջ քաղաքական գոյը։
Միայն խոսքերով կոռուպցիայի դեմ չեն պայքարում Լուսավոր Հայաստանի արձագանքը ճուշացավ։ Եվ փաստացի դուք ինչ էիք ասում, եկեք դուք մեր քաղաքապետի կոռուպցիոն սխեմաների մեջ մի մտեք, մենք էլ վաղը դուք ունենաք քաղաքապետ չենք մտնի, չէ՞ սիրելիներս։ Կոռուպցիայի դեմ այդպես չեմ պայքարում։ Հանքերի սեփականատերերի օրինակով Իմքայլն առաջարկում է բացահայտել հեկերի եւ ջեկերի իրական սեփականատերերին։ Ընդդիմությունը նախագծին դեմ չէ, սակայն որոշ դիտարկումներ ունի։ Փոխարենը բացասական եզրակացություն է տվել կառավարությունը։ Սերգեյ Բագրատյանը կարծում է, որ պետք է հանել 10% շեմը եւ ամբողջ տեղեկատվությունը տրամադրել հանրությանը։ Հարկավոր կառավարության կազմում ունենանք տնտեսական, հետախուզական մի կառույց, որը պետք է հստակ իմանա, թե ում հետ գործ ունենք։ Միգուցե Եվ մեր ճշտամական երկրի կառույցները այսպեսով կարողանում են տեր դառնալ մեր բնական ռեսուրսներին, այսինքն առանց տեղեկանալու թե տվյալ օֆշորային գոտում գրանցված ընկերությունը իրենց ինչ է ներկայացնում, ինչի պետք է թույլ տանք, որպեսզի նրանք կարողանան ներգրավել որոշակի միջոցներ մեր ռեսուրսներից տանելու իմաստով եւ նաեւ վնասելու իմաստով ենց։ Էներգետիկայի ոլորտի ազատականացման այլ ընտրանք չունենք, կարծում է Միքայել Մելքումյանը, սակայն օրենքում գրված լավ դրույթը չի աշխատում։ Ես կոչ կանեի տնտեսական հանձնաժողովին քննարկենք միասին, թե այդ լավ նպատակներով գրած դրույթը, որ 18 թվի հուլիսի 1-ից պետքա գործեր, հիմա դառնալով 2 տարի, որ մարդը, եթե արտադրում է էլեկտրաէներգիա, հեկի սեփականատերա, կարող է որոշակի վճարի դիմաց, եթե դրսում ինքը ունի սպառող, փոխանցի։ Բայց այդ տեխնիկապես դա անհնար է դառնում, ասենք ինչի համար են գրել օրենքում, որ հետո այդ քաղաքականությունը չեն կարողանում իրականացնենք, որովհետև պետքա Վրաստանի էներգահամակարգը դուրս գա Ռուսաստանից, որպեսզի, չգիտեմ, Իրանը միանա, սոֆտ կոչեցյալը, չգիտեմ, այդ ենթակայանները համապատասխան պետք անենք։ Տիեզերական գործունեությունը Հայաստանում արտոնություն կստանա, կառավարությունն առաջարկում է գործունեության իրականացումը ազատել հարկերից։ Ազատվում են ավելացված արժեքի հարկից եւ շահութահարկից այս ընկերությունները։ Տիեզերական գործունեության մասին նախագիծը ուղենիշ է դեպի ուրեշ արժվում Հայաստանը հեղափոխությունից հետո, հայտարարեց Արուսիակ Ջուլհակյանը։ Այս նախագիծը հենց մեր երազանքի Հայաստանի մասին է։ Հենց նմանատիպ օրինագծերը, մասնավորապես հենց տիեզերական գործունեությունը կարգավորող օրինագիծը ցույց է տալիս, որ մեր ամբիցիաները մեծ են։ Մեր հասարակությունը, մեր պետությունը այլևս խեղճ չէ եւ իրեն այլևս չի տեսնում ետնապահի դիրքում։ Արման Աբովյանի խոսքով պետք է մտածել ազգային ծրագրերի մշակման մասին։ Հանրության մոտ հաճախակի տիեզերական տիեզերքին վերաբերող ծրագրերը հիմնականում ասոցացվում են այդ որ տիեզերք են թռնում կասմանավներ եւ այլն եւ այլն։ Սակայն դրա այդ մեկտեղ պետք են գցել, որ օրինակ հերահաղորդագրման ոլորտում տիեզերական ծրագրերը իրենք առանցքային են եւ հաշվի առնելով այս հանգամանքը իհարկե պետք է ամենայն լրջությամբ զբաղվել նաև ազգային ծրագրերի մշակմամբ։ Մեկ այլ նախագծով իշխող քաղաքական ուժն առաջարկում է, որ անշարժ գույքի արխիվ վաճառքի դեպքում գույքահարկը վճարված լինի։ Երբ որ թիմ ներկայացուցիչները գնում են, ասում են՝ դու այսքան գույքահարկի պարտք ունես, առաջի բանը քաղաքացու, այսպես ասած, կռիվը դա թիմի պետության հետ է։ Եվ որովհետև ինքը իրեն զգում է ինչ որտեղ չպաշտպանված, նաև այս խնդիրն ենք փորձել լուծել։ Անշարժ գույքի մասով հարկային պարտավորությունների տերը անշարժ գույքի սեփականատերն է, անկախ նրանից, թե վաճառքի գործարք եղել է, թե ոչ, հստակեցրեց Արթուր Գրիգորյանը։ Հիմա տեսեք ինչ իրավիճակ է ստացվելու։ Ես մի փոքր ուզում եմ շեղվել այստեղ եւ բերել ավտոմեքենաների մասով գույքահարկի վճարման թեմային։ Միչեւ դու չես ներկայացնում տարեկան գույքահարկի մասով զրոյական տեղեկանք, տեղ զնության կտրոն չեն տալիս։ Եթե դու փորձում ես նույնիսկ 2 ամսվա կամ 3 ամսվա կամ 4 ամսվա գույքահարկը վճարել ավտոմեքենայի, բանկը տեղեկանք չի տալիս, պատճառաբանելով, որ դու պետք է վճարես ամբողջ տարվա համար գույքահարկը։ Հիմա ես վախենում եմ, որ նմանատիպ գործարքների արդյունքում այս մտավախությունը փոխանցվելու է նաև անշարժ գույքի գործարքներին։ Խաղաղ նպատակներով ատոմային էներգիայի անվտանգ օգտագործման մասին օրենքում լրացումները տեխնիկական էին։ Միքայել Մելքումյանն անդրադարձավ Հայաստանի ատոմային էլեկտրակայանի վարկին։ Հիմա պետք է ատոմակայանի ռեսուրսը արդեն ավարտված եւ ինքը աշխատեր, որովհետեւ շատ կարեւոր բան եմ ասելու, այդ ամբողջ վարկի տոկոսները հունվարի 1-ից մտածած սակագնի մեջ էլեկտրակայանի։ Ահա թե ինչի համար եմ ասում։ Դերևս ատոմակայանի ռեսուրսը չերկարացրած, ուրեմն
կիսատ մնացած, որտեղ այդ 70 միլիոնը մոտավորապես 30%-ը պետք է ապահովել վերջնական, հիմա մենք հունվարի 1-ից էլեկտրաէներգիայի սակագնի մեջ ունենք ներառված այդ խնդիրը, որը կարծեմ մոտ 6 միլիարդ դրամի լարվածություն է առաջացնում բյուջեին։ Խորհրդարանում նաև քննարկեցին հանրակրթության մասին օրենքի փոփոխությունները։ Առաջարկվում է ներդնել հեռավար դիստանցիոն կրթություն։ Դրա շրջանակում ուսուցման գործընթացը սովորողի և ուսուցչի միջև իրականացվում է հիմնականում հեռահաղորդակցության միջոցով։ Շահառուներից, գլխավորներից մեկը լինելու են երեխաները, որոնք ունեն կրթության առանձնատու պայմանների կարիք և նրանց համար ցուցված է տրային ուսուցումը։ Իհարկե, սա նոր համակարգ է, բայց հարկելի գործընկերներ, կարծում եմ շատ կարևոր համակարգ է, շատ կարևոր, որովհետև հատկապես բարձր լեռնային շրջանում և սահմանամերձ ուրեմն շրջանի գյուղական վայրերի համար։ Մենք այստեղ քննարկում ենք արդեն իսկ ոնց որ ցենց շոր նախագծի նման բանա ծնվում, ինձ թվում է, որ մենք մոտակա ժամանակ, պարոն նախարար, դե օրենսդրական նախաձեռնությունով հանդես կգանք, որ Սփյուռքի երեխաներն էլ կարողանան օգտվել հեռահար այդ ուսուցումից։ Քննարկման ընթացքը փոխեց Աննի Սամսոնյանը, երբ հայտարարեց, որ դպրոցների կառավարման խորհուրդներում ընդգրկվել են իմ քայլականները։ Նաիրա Զորաբյանն էլ խորհուրդներից դուրս գալու կոչ հնչեցրեց։ Փորձում ենք բուհերի խորհուրդներից դուրս քաշել պատգամավորներին, որպեսզի դրանք քաղաքականացված չլինի, բայց փաստորեն սպարտվում է դուք դպրոցներում ավելի խորը արմատներ եք գցել։ Ես մասնագիտությամբ թատերագետ եմ, երբ որ տարիներ առաջ ինձ առաջարկվեց եւ ես կարծ ժամանակ եղա Գեղարվեստի պետական ակադեմիայի խորհրդի կազմում, ես հասկացա, որ բացարձակ մենք ոչ մի բանով չենք կարող օգնել խորհուրդներին, եւ ես եղա առաջի պատգամավորը, որ դիմում գրեցի Արամ Իսաբեկյանին, դուրս եկա Գեղարվեստի ակադեմիայի խորհրդի կազմից և կոչ արեցի այն ժամանակ այստեղ նստած մեծամասնության պատգամավորներին, ովքեր ներկայացված էին խորհրդի կազմում, դուրս գալ խորհուրդների կազմից։ Հիմա նույն կոչով դիմում եմ այս դահլիճում նստած իմ քայլային պատգամավորներին, ովքեր ներկայացված են այս կամամբուհի կառավարման խորհրդում։ Մի արեք, մի կրկնեք նախորդների սխալները, դուրս եկեք պետական կառավարման խորհուրդներից։ Հովհաննես Հովհաննեսյանի խոսքով հիմա դպրոցները, բուհերը, քոլեջները քաղաքականությունից դուրս են, մի քոլեջի պատից ինքն է առաջարկել հանել Նիկոլ Փաշինյանի նկարը։ ԿՊԱ-ական 0 դպրոցի տնօրեն ունենք, հավելեց Արայիկ Հարությունյանը, դուք մնացել եք հին ալիքի վրա, Անի Սամսունյանին հակադարձեց նախարարը։ Նիստի ընթացքում Ալեն Սիմոնյանը անդրադարձավ Գևորգ Պետրոսյանի գրառումներին, Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղարի արձագանքը չուշացավ։ Իրականում ես սպասում եմ, որ այստեղ նաև կսկսեն քննարկվել արդեն Facebook-յան ստատուսներ ու Պետրոսյան Գևորգի Facebook-յան ստատուսը, որտեղ պարոն Սիմոնյան բաց գրված է, որ դա իր անձնական կարծիքն է, չգիտեմ ինչի դա չշեշտեցիք։ Ես սկսեցի զբուրը քննարկումներ և հանրաճանաչ բլոթ խաղի, այսպես ասած, բաները օգտագործվեցին, կանոնները, գիտեք, նույն սենց համառությամբ խորհուրդ կտայի կրկին անգամ պարոն Ծառուկյանի արձադրույցը վերհիշել, երբ որ պարոն Ծառուկյանը, մեր կուսակցության լիդերը, մեր խմբակցության լիդերը հստակ ասել է, որ ոչ թե ծրելու ժամանակն է, այլ աշխատելու ժամանակն է, գործ անելու ժամանակն է, երկիրը ծաղկացնելու ժամանակն է, դրա համար կոչ եմ անում ստատուսներ սեղ չկարդան, բայց եթե ի վերջո որոշմեք ստատուսներ կարդաք, ապա խորհուրդ կտայի նաև ձեր խմբակցության պատգամավորների ստատուսներն կարդայիք, որոնք ոչ պակաս հետաքրքիր են, ասենք շատ մեղմ եմ ասում, էլի եկեք չցարքենք էլի պարլամենտը Facebook։ Facebook-ը իր կյանքով թող ապրի, մենք էլ ապրենք մեր կյանքով։ Սպառելով օրակարգը, ազգային ժողովը ավարտեց հերթական նիստերի աշխատանքները։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը խորհրդարանում լրագրողների հարցերին ի պատասխան անդրադարձել է օրերս ազգային ժողովի նիստերի դահլիճում պատգամավորների մասնակցությամբ գրանցված միջադեպին։ Տեղի ունեցածը սադրանք էր, որն առաջացրեց պորտքում, ասել է Գագիկ Ծառուկյանը, ընդգծելով, որ կատարվածը ցանկալի չէր և պետք է ուշադրություն դարձնել, որ այդպիսի պորտքումներ այլևս չլինեն։ Լրագրողները ԲՀԿ ղեկավարին հարց են ուղղել նաև սպանդանոցների խնդրի վերաբերյալ։ Նորից միջադեպ ազգային ժողովում ձեր խմբակցության պատգամավորների եւ իմ քայլականների մասնակցությամբ ըստ ձեր իրավիճակի մասին ձեր գնահատականը քննարկեմ։ Իմ գնահատականը այսպեսն է, որ դա սադրանք էր, որ սադրանքից հետո առաջացավ պորտքում երկու կողմից էլ,
որը դա իհարկե ցանկալի չի, պետք է մենք ուշադրություն դարձնենք, որ այդպիսի պորտկումներ էլ չլինեն։ Պարոն Տարուկյան, օրինակ Գևորգ Պետրոսյանի ելույթը, ես վստահ եմ դուք դե հետևել եք այս երին ազգային ժողովում չեք, ընդհանուր միջև մեղադրանքներ հնչեցին պետական շահին դեմ գնալու, ասին է ձեր մեկնաբանությունը տեղ ունեցածին։ Ուրեմն ես ասեմ, նայել եմ 2-3 անգամ եւ որպես պետական շահին դեմ կամ որպես մի անհատային կուսակցություն, որպես այդպիսի բան վիրավորական բան ես չեմ լսել եւ այդպիսի բան չկա այնտեղ։ Կարող եք մեկ անգամ եւս եւ դուք նայեք։ Պարոն Արուկյան, ՀՀԿ-ական պատգամավորների վարքագիծը դուք երբ որ տեսանիքները տեսակած ձեզ այդտեղ տարինակ բան չկա, ես ասում եմ դա սադրանք էր, որը լիարժեք սադրանքի ժամանակ առաջացավ պորտքում երկու կողմերից էլ, ոչ թե միակ կողմանի։ Դե մարդիկ ռոբոտ չեն, մարդիկ ասենք տեսնելով այդ ինչ որ պորտքումը, սադրանքը, դրա համար ինձ եմ ասում դա հաճելի չէ, ցանկալի չի, որ խորտանում տվյալ ասենք թե ինչ որ այդպեսի տվյալ ինչ որ բաներ առաջանա, հասկ երևույթներ լինի։ Ես հիմա ձեզ հարցին պատասխանեցի եւ ասում եմ, սա հիմնական սադրանք էր, որը երկու կողմից էլ եւ իմ քայլի եւ բարգավաճի որ պորտկումներ եղան, դա իհարկե նորից եմ ասում, պետք է չլներ, բայց մարդիկ ասենք թե այսօր ռոբոտներ չեն, մարդիկ են, որը լիարժեք ասենք թե սադրանքից հետո առաջացավ պորտկումներ երկու կողմից էլ, այն կողմից էլ, այն կողմից էլ, դա հաճելի չի, ցանկալի չի եւ տվյալ ինչ որ միջադեպներ պետք է չլինեն, դա բոլորը մենք պետք է նախորդ զգացինք այդ, պետք է այնպես անենք, որ չլինի, դա ոչ մեկիս էլ հաճելի չէ։ Պարոն Տարուկյան, նախորդ շաբաթ ամենաանհմական հարուստ թեմայի սպանդանոցների դուք ասացիք, որ պետք է լինի պետական սուբսիդավորում, ապա վարչապետը ասաց, որ պետք է լինի սուբսիդավորում, հանդիպել էիք վարչապետին, խոսել եք այդ հարցի շուրջ։ Ոչ, չենք հանդիպել վարչապետին, ես դասել եմ իմ տեսակետը, գիտեք, որ բոլոր ոլորտների հետ շփվում եմ, տեղյակ եմ ցանկացած ոլորտից, ցանկացած հարցից, ցանկացած խնդրից եւ դրանց լուծումներն էլ հատ-հատ գիտեմ։ Պրոստը մի բան կարող եմ ասել, ով վարչապետ ներկայացնում է այն ոլորտները, որ օրենք են ընդունում, ներկայացնեն, բարի պետք է լինեն, լիարժեք տվյալ ոլորտով 3 ամիս, 6 ամիս զբաղվեն, շփվեն, հանդիպեն մարզերում ոլորտների գյուղացու ֆերմերի միս արտադրողի հետ, նոր լիարժեք այդ հանդիպումից հետո նոր ճիշտ վարչապետին ներկայացնեն, վերջում ներկայացնեն, դրա համար տենց է լինում, ուրիշ բան չունեմ ավելացնելու։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշել է փոփոխել դեկտեմբերի 30-ին իր ստորագրած որոշումը եւ սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի կազմը 15-ից դարձնել 16։ Այսպիսով հանձնաժողովում ի պաշտոնե ներգրավված կլինի նաեւ ազգային ժողովի պետական իրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը։ Հիշեցնենք, հանձնաժողովի կազմում ընդգրկվելու են նաեւ արդարադատության նախարարը, մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչը, օմբուդսմենը, դատավորների ընդհանուր ժողովից 1 անդամ, 6 իրավաբան, գիտնական, հասարակական կազմակերպությունների երկու ներկայացուցիչ, մեկական ներկայացուցիչ խորհրդարանական յուրաքանչյուր խմբակցությունից։ Եվ կրկին վերադառնանք օրվա ամենաաղմուկահարույց թեմային՝ Սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թովմասյանի բնակարանում հատուկ քնչական ծառայության քննիչների կատարած խուզարկությունը։ Դրա վերաբերյալ այժմ առավել մանրամասն կզրուցենք ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանի հետ։ Բարի երեկո, պարոն Բաբայան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբայան, այսօր առավոտյան բոլորս հականատես եղանք, թե ինչպես հատուկ քնչական ծառայության քննիչները եւ ոստիկանության աշխատակիցները գնացել էին Հրաչ Թովմասյանի բնակության վայր խուզարկելու նպատակով։ Խուզարկությունը որոշ ժամանակով հետաձգվեց, պաշտպանները նշել էին, որ իրենց թույլ չի տրվել ծանոթանալ դատարանի որոշմանը։ Հատուկ քնչական ծառայությունը հերքեց այս լուրը, նշելով, որ պաշտպաններն ամեն ինչ անում են, որպեսզի ձգձգեն խուզարկությունը։ Կարող եք ասել, ինչ ասել է ծանոթանալ որոշմանը, արդյոք բավարար չէ քննիչի կարդալը։ Նախ նաև ավելացնենք դրան, որ հետո պաշտպաններից մեկը տեսանյութ հրապարակեց, որը հերքեց հատուկ քնչական ծառայության ասածը։ Տեսնում ենք, ուզում են որոշումը, չեն տալիս։ Ծանոթանալ անձը ինչպես պիտի ծանոթանա իր որոշմանը։ Պետք է առնվազն կարդա։ Քննիչը եթե կարդում է որևէ որոշում, ես կարող եմ ողջամտորեն, օբյեկտիվորեն ենթադրել, որ նա չի կարդում այն, ինչ որ գրված է այդ տեքստում։ Կամ կարդում է հատվածական, կարդում է այլ միայն իրեն հարմար տեքստը։ Բացի այդ, ծանոթանալ, ընդհանրապես մենք քրեական դատավարության կանոնների իմաստով ունենք հետևյալ կանոնակարգումը, որ եթե ինձ վերաբերող փաստաթուղթ է, որի հետ կապված ես ենթարկում եմ որոշակի քրեական հետապնդման, ապա պետք է այդ փաստաթղթերն ինձ ամբողջությամբ հասանելի լինեն։ Իհարկե որոշակի դեպքերում որոշակի փուլերով։ Հատուկ քնչական ծառայությունը հավանաբար այս անգամ ևս կմեկնաբանի գրադատավարական նորմը յուրովի, օրինակ կարող է ասել, որ բարձրաձայն կարդալ ամբողջությամբ բավարար էր։
բայց մենք շատ լավ գիտենք եւ ամեն մեկս եթե մեր զրույցը վերցնենք այդ օրինակը, կհասկանանք, որ ոչ մեզ համար բոլորովին չի բավարարում քննիչի կարդացածը։ Այսինքն քննիչը պետք է պատճենել դրամադրել։ Առնվազն պետք է դրամադրել որոշումը։ Առնվազն պետք է թույլ տալ, որ քիչ պաշտպանները եւ ինքը Հրայր Թոմասյանը դա կարդային, բայց մենք պաշտպաններից իմացանք, որ մի մասը թույլ են տվել կարդալ, որից հետո վերցրել են ձեռքից։ Այսինքն ամբողջությամբ պաշտպանն ասում է, որ ես մի մասին ծանոթացա, հետո վերցրեցին։ Սա արդեն վկայությունն է, որ ինչ-որ թաքցնելու բաներ կա այդ որոշման մեջ։ Ի վերջո ես կարող եմ, ես պետք իրավունք ունեմ բողոքարկել ինձ վերաբերող դատավարական փաստաթուղթը։ Ես ինչպես այն պետք է բողոքարկեմ, եթե ես դրան ծանոթ չեմ։ Դուք կարծում եք, որ խուզարկությունը իրավաչափ չէ։ Խուզարկության իրավաչափության հարցը մենք պետք է դիտարկենք այն անձեռնմխելիության հետ կապված հարցի շրջանակներում։ Ես կարծում, ես այն կարծիքն ունեմ, որ մասնագետների այն խմբի պնդումը, որ չէր կարող իրականացվել քրեական հետապնդում առանց համանդրական դատարանի թույլտվության, ինձ համար դա ողջամիտ կարծիք է։ Բայց բնականաբար պետք է ակնկալենք հետագայում ավելի խոր ուսումնասիրություն եւ ավելի խորացված մասնագիտացված իրավաբանների կողմից, ինչպես նաեւ հույս ունեմ հետագայում նաեւ դատարանի կողմից գնահատական տալուց։ Ինչ էին փնտրում, պարոն Բաբայան խոզարկում։ Պարզապես փնտրում էին սեփականության վկայականներ։ Եվ սա ամեն անհեթեթն էր, որովհետև մենք գիտենք այս հանցագործության մասին հրապարակումներից բավականին վաղուց։ Մենք բոլորս գիտենք նաև, որ Հրայր Թոմասյանը կապվում է ինչ-որ ձև ըստ մեղադրանքի, ըստ ՀԿՑ-ի այս հանցագործության հետ։ Եվ որ առողջ դրամաբանությունը կարող է թույլ տալ մտածելու, որ անձը, որը մեղադրվում է ինչ-որ հանցագործության մեջ, եթե կատարել է, ապա նա բնակարանում կպահի այնպիսի փաստաթղթեր կամ այնպիսի փաստեր, որոնք հանցագործության գուցե մտածել է, որ չեն կարող գալ խուզարկության, որովհետև անձեռնմխելիություն։ Առնվազն այն պահից, երբ մեղադրանք առաջադրվեց, ինքը արդեն շատ լավ գիտեր, չմոռանաք, որ մենք պրոֆեսիոնալ, շատ պրոֆեսիոնալ իրավաբանի հետ գործ ունենք։ Եթե մեղադրանք առաջադրվեց, ապա մեղադրյալի հետ կապված մնացած բոլոր գործողությունները կարող էին իրականացրել, եւ դա բոլորս գիտենք։ Խոզարկությունից հետո Հրայր Թովմասյանը եւս խոսեց եւ ասաց, որ հարցակնությունների եւ նաեւ խոզարկության ժամանակ ինքը բազմիցս ասել է, որ պետք է նաեւ տեսաձայնագրել։ Ինչ եք կարծում, ինչու ՀԿՑ-ն կամ դատախազությունը ցույց են տալիս տեսաձայնագրությունը։ Այն փոքրիկ տեսանյութի մասին, որ քիչ առաջ խոսեցինք, պաշտպանի կողմից հրապարակված, դա հենց վկայում է, դա հենց ցույց է տալիս, ինչի չեն թողնում, որովհետև ականատես են լինում ակնհայտ ապօրինությունների։ Դա նշանակում է, որ եթե ամբողջ պրոցեսը տեսանկարահանվի, մենք կտեսնենք ամբողջ պրոցեսում ապօրինություններ, որոնք թույլ են տվել։ Եվ այդ տեսանյութ, այդ նկարահանումները, տեսաձայնագրությունները հետագայում կարող են դառնալ նոր քրեական գործեր հարուցելու առիթ, արդեն այն քննիչների նկատմամբ, որոնք իրականացնում են այդ ապօրինությունները եւ նրանց հանձնարարություններ տվողների։ Իշխանությունը բազմիցս նշել է, որ այսօր սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված է ճգնաժամ եւ ճգնաժամը լուծելու համար առաջարկեցին բոլորիս հայտնի օրենքի փոփոխությունը։ Եթե պատկերացնենք, որ դատավորները, 7 դատավորն էլ համաձայնվում են, ապա չեք կարծում, որ ճգնաժամը ավելի կխորանա։ Կան արդյոք մասնագետներ, որ կարող են փոխարինել։ Եթե մենք ունենանք մեծամասնության հրաժարական, ապա ոչ թե կխորանա, այլ կստեղծվի նոր առաջին անգամ ճգնաժամ սահմանադրական դատարանում։ Կարծում եք հիմա չկա ճգնաժամ։ Եկեք դատենք, ի՞նչ է նշանակում ճգնաժամ։ Առնվազն դրա համար պետք է մարմինը չկարողանա իրականացնել իր լիազորությունները։ Սահմանադրական դատարանը այսօր գործում է ամբողջ ծավալով։ Նա քննության ենթարկում սահմանադրական մյուս մարմինների ներկայացրած դիմումները, բնակչության ներկայացրած դիմումները, հետո գործում է, ամբողջությամբ աշխատում է, եւ հենց այսօր խոզարկությունից անմիջապես հետո էլ, ինչպես լսեցինք պարոն Թոմասյանի հայտարարությունից, պետք է տեղի ունենար աշխատակարգային նիստ։ Գործում է մարմինը։ Հիմա մենք կարող ենք ասել ազգային ժողովում կա ճգնաժամ։ Չենք կարող, որովհետեւ ազգային ժողովում հաշվի առնելով նաեւ պատգամավորների այն հայտնի, այսպես ասած, խումբը, որ ունենք, բայց գործում է ազգային ժողովը, ընդունում է օրենքներ։ Եվ եթե ստեղծվի այնպիսի իրավիճակ, որ սահմանադրական դատարանի մեծամասնությունը վաղ կենսաթոշակի օրենքից ընդունվի, մենք այդ ժամանակ իսկապես կունենանք ճգնաժամ, որովհետև սահմանադրական դատարանը չի կարողանա կայացնել որոշումներ եւ իրականացնել սահմանադրական արդարադատություն։ Նոր դատավորների հետ կապված, այո, իշխանությունը կարող է անել դա օրենքների որոշակի փոփոխություններով, եւ այսօր, եթե մենք նայենք ազգային ժողովում իշխող քաղաքական ուժի ունեցած պատգամավորներին, այդ նույն տարիքի, նույն խելքի, նույն
գիտելիքների բավականին մարդիկ կգտնեն եւ կբերեն ուղակի կնշանակեն սահմանադրական դատարանում եւ ինչ ասեն նայլ կանեն։ Օրենքներ կփոխեն, սահմանադրություն կփոխեն եւ ի վերջո սա է ամբողջ նպատակը այս ամենի։ Ստեղծված իրավիճակում որն է ըստ ձեզ լուծումը։ Միակ լուծումը այս պահին օբյեկտիվ ճիշտ լուծումը, որ իշխանությունը վերջապես հասկանա, որ թույլ է տալիս շատ կոպիտ ապօրինություններ եւ ուղղակի զերծ մնա դրանից հետ քաշվի։ Եթե չանի, ապա այն ինչ որ հիմա ունենք, սահմանադրական դատարանի դատավորները, այո, պետք է նվաճեն դատարանի անկախությունը, որովհետեւ դատարանի անկախությունը որևէ մեկը նվեր չի դալու եւ բոլոր աշխարհի գրեթե բոլոր երկրներում է այդպես։ Միշտ էլ գործադիր իշխանությունը ցանկանալու է, ուզելու է, որպեսզի սահմանադրական դատարանի նկատմամբ ունենա իր ազդեցությունը, եւ լավ դատավորները պետք է դրա դեմ պայքարեն եւ նվաճեն իրենց անկախությունը, ինչին մենք հիմա սահմանադրական դատարանի մասշտաբ մակարդակում ականատես ենք լինում։ Շնորհակալություն, պարոն Բաբայան։ Ես հիշեցնեմ, իմ հյուրը ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանն էր։ Իսկ մենք շարունակենք թողարկումը։ Այսօր ժամը 6:55-ի սահմանում Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում հրազենային վիրավորում ստացած զինծառայող Հենրի Հայկ Սիմոնի Զաքարյանի վիճակը ծայրահեղ ծանր, բայց կայուն է։ Զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետ Սահակ Օհանյանը տեղեկացրել է, որ զինծառայողը վիրահատվել է, այս պահին գտնվում է Մարտակերտի զինվորական հոսպիտալում, ավելի ուշ կտեղափոխվի Ստեփանակերտ։ Զորամասի տարածքում տեղի ունեցած միջադեպի պատճառով վիրավորում է ստացել նաև 2000 թվականին ծնված Արմեն Ջոնիկի Մեսրոպյանը։ Դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ։ Արցախի պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում հրազենային վիրավորում ստացած զինծառայող 2001 թվականին ծնված Հենրի Հայկ Սիմոնի Զաքարյանի վիճակը ծայրահեղ ծանր, բայց կայուն է։ Զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետը տեղեկացրեց, որ վիրահատությունն անցել է բարեհաջող եւ ավարտվել է ժամը 11:30-ի սահմաններում։ 1.5 ժամ առաջ վիրահատությունը ավարտվել է։ Մեր վիրավորի Զաքարյան Հենրի Հայկ Սիմոնի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, կապված վիրավորման հետ, ընդդե գլխի հրազենային վիրավորումը, վիրահատությունը բարեհաջող ավարտվել է, վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, կայուն, ներկայումս դեռ գտնվում է Մարտակերտի հոսպիտալում, որը ժամանակ հետո կտեղափոխվի դեպի Ստեփանակերտ։ Ընդդապետ Օհանյանը տեղեկացրեց նաև, որ առաջիկա օրերին կքննարկվի զինծառայողին Երևանի կենտրոնական հոսպիտալ տեղափոխելու հարցը։ Դեռևս խնդիր չկա տեղափոխելու, որտեղ հասկանում ենք, որ պետք է զինծառայողի վիճակը ստաբիլացնել, չվնասելու համար մենք չենք ուզում վրազենք, երբ որ իր վիճակը թույլ կտա, մենք համապատասխան տրանսպորտային միջոցներով, դա կլինի ուղղաթիռով թե ռեանիմոբիլով, մենք իրան կտեղափոխենք Հայաստանի հարավում։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ այսօր ժամը 6:55-ի սահմանում Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում դեռևս չպարզված հանգամանքներում հրազենային վիրավորում են ստացել զինծառայողներ 2001 թվականին ծնված Հենրի Հայկ Սիմոնի Զաքարյանը եւ 2000 թվականին ծնված Արմեն Ջոնիկի Մեսրոպյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Միջադեպը տեղի ունեցել զորամասերից մեկի տարածքում, այլ մանրամասներ հայտնի չեն։ Ինչու են Արցախում ծանր վիրավորում ստացած զինծառայողները տեղափոխվում Երևանի կենտրոնական հոսպիտալ եւ ինչ վիճակում է Ստեփան Ստեփանակերտի զինվորական հոսպիտալը։ Մեր զինծառայողների տեղափոխումները կապված չեն հագեցվածության կամ անհագեցվածության հետ, կապված են յուրաքանչյուր փուլի արժեք դրած խնդրի աստիճանից։ Վերջին զորակոչին անցած տարիների հետ համեմատած առողջական խնդիրներով պայմանավորված տարկետումներ քիչ են եղել։ Ինչով է պայմանավորված եւ հիմնականում առողջական ինչ խնդիրների պատճառով են տարկետումներ լինում։ Տարիներ ի վեր անընդհատ զրուցներ ա եղել, որ առողջապահության, որ պաշտպանության նախարարությունը լինելով շահագրգիռ կառույց, հնարավոր է ոչ այդքան լիարժեք հետազոտած ՀՀ քաղաքացիներին զորակոչեն, դառնում էր, որ ոնց որ մենք լինում ենք համ պատվիրատու, համ հետազոտող, համ մենք որոշում ենք այսնում տանենք կամ չտանենք։ Հիմա ձևաչափը փոխվել է, զինված ուժերին պետք են լիարժեք առողջ զինվորներ։ Ռազմաբժիշկների խոսքով զորակոչիկների մոտ հիմնականում ողնաշարի եւ աչքերի հետ կապված խնդիրներն են գերակշռում, դա էլ ըստ նրանց կապված է համակարգչի մոտ շատ ժամանակ անցկացնելու եւ ոչ առողջ ապրելակերպի հետ։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։
Վերաքնիչ քրեական դատարանն այսօր որոշել է պայմանական վաղաժամկետ ազատ արձակել ծմահ դատապարտյալ Աշոտ Մանուկյանին, սահմանելով 10 տարի ժամկետով փորձաշրջան։ Աշոտ Մանուկյանն անազատության մեջ է 1996 թվականից, մեղադրվել եւ դատապարտվել է 3 զինծառայողի սպանության համար։ Պրոբացիոն ծառայությունը նրա ազատ արձակման վերաբերյալ դրական, իսկ քրեակատարողական ծառայությունը բացասական եզրակացություն է տվել։ Չնայած դրան երկու կառույցներն էլ Մանուկյանին բնութագրել են դրական։ Նրան ներել են նաեւ տուժողների ծնողները, սակայն առաջին հայտնի դատարանը գտել էր, որ ծմահ դատապարտյալը պետք է մնա անազատության մեջ։ Այս դատական ակտի դեմ էլ նրա պաշտպանները վերաքննիչ բողոք էին ներկայացրել։ Դատապարտյալ Աշոտ Մանուկյանի հետ նկատում սահմանել փորձաշրջան 10 տարի ժամկետ։ Դատականիստը հայտարարում է փակված։ Ես ցույց կտամ, որ դատապարտյալները ծմահ դատապարտվածները կարող են ինտեգրվել հասարակության, կարող են նորմալ ապրել, կարող են նույնիսկ բարի գործեր կատարել։ Ինչ եք պատրաստվում անել, ես էլ հարցնեմ հետո, ինչ եք պատրաստվում անել, կրթություն ունեք, չէ, հարաբերական։ Հա, դեռ չեք։ Առաջին գործերից մեկը կլինի արդեն իմ ծմահ ծնկերոջ հետ մեր պլանավորած լաբորատորիայի բացումը ոման հոգեբանություն հաշվի համալսարան։ Երևանը նոր ոստիկանապետ ունի։ Ոստիկանության պետի պաշտոնակատար Արման Սարգսյանի հրամանով Երևանի քաղաքի վարչության պետ գնդապետ Գարիկ Ղուկասյանը ազատվել է զբաղեցրած պաշտոնից եւ ուղարկվել կադրերի ռեզերվ։ Նույն հրամանով Երևանի ոստիկանապետ է նշանակվել ոստիկանության գնդապետ Արմեն Գասպարյանը։ Միջև այդ նա զբաղեցրել է Տավուշի մարզային վարչության պետի պաշտոնը։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը 2019 թվականին արձանագրել է մաքսային իրավախախտման 202 դեպք։ Քրեական գործեր են հարուցվել, սկսվել է վարչական վարույթ։ Վիճակագրության համաձայն մաքսային ծառայության հայտնաբերած թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի դեպքերի գրեթե կեսը փոստային առաքումներով ներմուծված դեղամիջոցներն են, որոնց մեջ բավականին մեծ թիվ են կազմում ոչ անցավոր նպատակներով դեղերի տեղափոխումը։ Պետական եկամուտների կոմիտեն եւս մեկ անգամ հորդորում է քաղաքացիներին զերծ մնալ փոստային առաքումների միջոցով ցանկացած տեսակ ի դեղամիջոցներ ուղարկելուց կամ ստանալուց։ Անցած տարի մաքսային իրավախախտումների 202 դեպքի արձանագրել պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը։ 146-ը մաքսանենգության դեպքեր են հարուցվել են քրեական գործեր։ Մաքսային իրավախախտումներից գերակշռում են թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի մաքսանենգության դեպքերը։ Հայտնաբերվել եւ ապօրինի շրջանառությունից դուրս է բերվել 11 կիլոգրամ ափիոն, 82 կիլոգրամ մետամֆետամին, շուրջ 3 կիլոգրամ կետամին, 1.3 կիլոգրամ մարիխուանա եւ հաշիշ, հաշիշի յուղ պարունակությամբ 74 էլեկտրոնային սիգարետներ եւ մուշտուկներ, թմրամիջոց եւ հոգեմետ նյութ պարունակող 16500 դեղահապ եւ դեղապատիճ։ 2019 թվականին մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը հայտնաբերել է թմրամիջոցների տարածիկ տեղափոխման 6 դեպք։ Իդեպ մաքսանենգներն օգտագործել են թմրանյութը թաքցնելու հետաքրքիր եղանակներ։ Օրինակ, կանխվել է Հայաստանի տարածքով Իրանից Կանադա սուրհանդակային առաքման միջոցով գրեթե 5 կիլոգրամ քաշով ափիոն տեսակի թմրանյութի տարածիկ փոխադրման փորձը։ Ափիոնը ներծծված էր Իրանի ազգային հակուսների ներքին հատվածում թաղիկների մեջ ներծծման միջոցով։ Ընդ որում, ափիոնի հետ մասնագետները նաև որոշակի քանակությամբ սուրճ էին խառնել, փորձելով դժվարացնել մեր վարժեցրած շների կողմից թմրանյութի հայտնաբերումը։ Հայկական շուկայի համար նախատեսված թմրամիջոցները եւ հոգեմետ նյութերը բացահայտվել են հիմնականում միջազգային փոստային եւ սուրհանդակային առաքումների, նաեւ Իրանից ագարակ պետական սահմանի անցման կետով ներմուծումների ժամանակ։ Փոստային առաքումների 85 դեպք է բացահայտվել, որից 52-ը Ամերիկայի Միացյալ Նահանգներից, 20-ը Ֆրանսիայից, 13-ը Իսպանիայից, Գերմանիայից, Ավստրիայից, Իսրայելից եւ Լեհաստանից։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ներմուծվել են հիմնականում հաշիշի յուղ պարունակությամբ էլեկտրոնային սիգարետներ եւ մուշտուկներ, ինչպես նաև թմրանյութերի եւ հոգեմետ նյութերի պարունակությամբ դեղամիջոցներ։ Իսկ Ֆրանսիայից, Իսպանիայից, եվրոպական այլ երկրներից հիմնականում մարիխուանա եւ թմրանյութերի եւ հոգեմետ նյութերի պարունակությամբ դեղամիջոցներ։ 2019 թվականին վարչությունը բացահայտել է հրազենի ռազմամթերքի նաև կանխիկ դրամական միջոցների մաքսանենգության դեպքեր։ Հայտնաբերվել են նաև ապօրինի ներմուծված բջջային հեռախոսներ, ոսկյա եւ արծաթյա զարդեր, սննդամթերք, հագուստ եւ այլ ապրանքներ։ Հասմիկ Կոհանյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։
Հատուկ միջոցառում Շիրակի մարզում իրավապահները տարբեր կասկածանքներով Կումայրիի, Մուշի, Արթիկի, Ախուրյանի, Ամասիայի եւ Անիի բաժիններ բերման են ենթարկել, այսպես ասած քրեական ենթամշակույթ կրող անձանց։ Կատարվել են անձնական խուզարկություններ, մեքենաների զննություններ։ Հայտնաբերվել են դանակներ, թմրամիջոցի նմանվող տարբեր քաշերով զանգվածներ, հոգեներ գործուն դեղահաբեր եւ այլն։ Հատուկ միջոցառման ընթացքում բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության դեպք։ Ոստիկանության Կումայրիի բաժնում էլ արձանագրվել է ապօրինի պահվող ատրճանակի և զինամթերքի կամավոր հանձնման դեպք։ Ապօրինի որդեգրման գործով երեխաների ծնողներն այսօր բողոքի ակցիա են կազմակերպել Աջափնյակի քաղաքացիական կացության ակտերի գրասենյակում։ Ծնողները պնդում էին, որ ԶԱԿՍ-ի տնօրենը ևս առնչություն ունի երեխաների ապօրինի որդեգրման աղմուկահարույց գործի հետ։ Նրանք դիմել են վարչապետին և իրավապահ մարմիններին, կոչ անելով արգրավել ԶԱԿՍ-երի և թաղապետարանների փաստաթղթերը։ Նրանց համոզմամբ դա կօգնի բացահայտել բազմաթիվ գործեր։ Խնդրում ենք արգրավել և ստուգել նաև ԶԱԿՍ-երի և թաղապետարանների խնամակացյան մարմինների արխիվները, արգրավել և ստուգել բոլոր համակարգիչները, այնտեղ այդ թվում վստահաբար պահպանվում է մեր երեխաների բոլոր տվյալները։ Հուսով ենք, որ արխիվները արգրավելու հայտարարությունից հետո նոր հրդեհներ չեն բռնկվի կաբինետներում։ Երկու փաստացի խախտում, մեկ որ անչափահասը ծնդաբերել է, չեն հայտնել իրավապահներին, և երկրորդը հայարյանունը Խաչիկ է, չգիտեմ ինչ են դրել, լինի հարցին, թե ինչական անուն եք դնում, բրազիլական, թուրքական, թե հայկական, նա չպատասխանեց այդ հարցին ու զարմանալի է, էլի ինչ հիմքով են որոշում։ Անասունների մորթի սպանդանոցային ծագման պարտադիր բաղադրիչը ժամանակավորապես հետաձգվեց։ Վարչապետը հայտարարել, որ այդ կետին կվերադառնան հուլիսի 1-ին, իսկ դրանից հետո որևէ բողոք պիտի չլինի։ Հետաձգումը հարցի լուծում չէ, կարծում է հանրային խորհրդի անդամ Վարդան Համբարձումյանը։ Ըստ նրա, որոշումը հետաձգելը սխալ է, պարզապես պարտադիր բաղադրիչը պետք է փոխարինել կամավորության սկզբունքով։ Պետությունն էլ պետք է խրախուսի սպանդանոցից օգտվող ֆերմերին, սուբսիդավորում տրամադրի։ Ֆերմեր Վարուժան Հարությունյանի կարծիքով էլ պետք է ներդնել շարժական սպանդանոցներ։ Արդեն երկու օր գյուղատնտեսները, մսագործներն ու մսամորթները ճանապարհ չեն փակում, փողոց դուրս չեն գալիս։ Կառավարությունը որոշեց մինչև հուլիսի 1-ը հետաձգել սպանդանոցային մորթին պաշտադիր պահանջը։ Հանրային խորհրդի անդամ Վարդան Համբարձումյանն ասում է, ժամկետի հետաձգումը սխալ որոշում էր, պետք էր պարզապես պաշտադիր բաղադրիչը հանել ու այն թողնել կամավորության սկզբունքով։ Ես ողջունում եմ կառավարությանը հետաձգման համար, բայց առանց այն, ինչի մասին մենք առաջարկում ենք ներդնելու, այդ հետաձգումը նույնպես կդառնա հերթական հետաձգում։ Այսինքն անպայման պետք է խրախուսել երկու ստեկա, և սպանդանոցներին, և գյուղացիական տնտեսություններին, որպիսի այդ պրոցեսը շատ ավելի արագ ընթանա։ Վարդան Համբարձումյանի գնահատմամբ գրեթե մեկ շաբաթ ակցիաներ անող մարդկանց մտահոգություններն արդարացված են։ Հանրապետությունը սպանդանոցներով հագեցած չէ, իսկ մարզի մի կետից մյուս կետը հասնելը բարդ է։ Համբարձումյանն ասում է, իրենք հավանաբար կառավարությանը մի քանի առաջարկ կանեն խնդիրը կարգավորելու համար, օրինակ՝ սուբսիդավորել այն մարդկանց, որոնք մորթը կիրականացնեն սպանդանոցում։ Չկա շահագրգռվածություն սպանդանոցներ դնելու, որովհետև իրենք կասկածում են, որ սպանդանոցային պարտադիր մորթի անցնելու ժամանակահատվածը անթատ կհետաձգվի։ Օբյեկտիվ խնդիր է, չէ՞։ Այսինքն պետք է մենք մի օր անցնենք դրան, որ ինքը այս պայից սկսած տնտեսավորողը արդեն վստահաբար գնա այդ ներդրումների։ Պատկերացնում եք, ինքը այստեղ հավը ձվից, թե ձուն հավից խնդրի առաջ են կանգնած։ Ուղղակի սա մեղմելու համար կարող ենք օգտագործել գործիքներ, մեր առաջարկած գործիքը, որ դա չդարձնել պարտադիր, բայց շահագրգռել, հա, որ մորթը կազմակերպի սպանդանոցներում։ Գյուղատնտես Վարուժան Հարությունյանն էլ ասում է, եթե պայմանները հարմար լինեին, բնականաբար իրենք պատրաստ էին այդ ճանապարհով անցնել։ Միայն թե հույս ունեմ, որ կառավարությունը մինչև ամառ այս խնդիրը լուծած կլինի։ Թեկուզ ներկայացրել են, որ 30 կիլոմետր շարժվող կատարվում այդ տեղափոխությունը 3000 դրամ, հա։ Դա մորթը կատարվում է 5000 դրամով, ու դրանից հետո, երբ որ այս միսը, ասենք, պիտի տանես ինչ-որ մի տեղ վաճառքի համար, հա, ինքը պարտադրում է, որպեսզի դու իր մեքենայով տանես, այսինքն սառնարանային հատուկ լիցենզիայով մեքենա դու պետք է տան։ Դա այդ գումարն էլ է մնում գյուղացու վրա, այսինքն մի խոզի հաշվարկով դուրս եկավ 10-12000 դրամ, որ պետք է գյուղացին տա սպանդանոցին իրավուկուտը, որ նա կասեք, նույնը անասունի հաշվարկով եմ ես ձեզ ասում, որ սպասարկում էլի 10000 դրամ։ Վարուժանը ներկայացնում է, որ խնդիրը միայն նյութական ծանրաբեռնվածությունը չէ, պարզապես կարելի է հարցը լուծել շարժական սպանդանոցների գաղափարը ներդնելով։ Հանրային խորհրդի անդամ Վարդան Համբարձումյանն էլ հակադարձում է, շարժական սպանդանոցներն իրատեսական չեն, քանի որ մեզ ծախս են պահանջում։ Ֆերմերի պնդմամբ բիզնես տեսանկյունից էլ սպանդանոցները կարող են օգուտ ունենալ։ 10000 դրամ փող աշխատեցին, հա, իրանց տեխնիկայով 3000 դրամ աշխատեցին, դրանով իրանք ոչ կարան իրանք ես առելի դրանց գումարները հետ բերեն, ոչ էլ կարան իրանք բիզնես շահ հետապնդեն, կաշխատեն իրանք այն դեպքում, երբ որ իրանք ունենան վերամշակում, այսինքն
սկսած արյունից վերջացած մինչև աղիներով, հա, այդ ամենը չպիտի վերամշակվի, կաշին պիտի վերամշակվի, գլուխը պիտի վերամշակվի, ոտքերը որպես խաշք, մնացածը որպես բարակ աղիները, որպես երշիկի արտադրություն, եւ այլ, մնացած այդ ամեն ինչը, որ վերամշակվի, պատկերացեք մի անասունի հաշվարկով, իրանք ունենանում են մոտարապես 30-ից 40 000 դրամ մի անասուն։ Մեկ այլ մտահոգություն էլ կա, որ որոշ սպանդանոցներ խոզի մորդ չեն իրականացնում, քանի որ աշխատում են իրանցիների հետ։ Հանրային խորհրդի անդամի խոսքով երևույթը կոչվում է հալալ մորդ ու մասնավորի վրա որևէ կերպ ազդել հնարավոր չէ։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Կառավարությունը ընդունել է, որ 2 տարուց Հայաստանում պոլիէթիլենային տոպրակների վաճառքը պիտի արգելվի։ Արգելքը սահմանվում է մինչև 50 միկրոն հաստության տոպրակների վրա։ Սուպերմարկետներում հաճախորդի գնումների համար նախատեսված պոլիէթիլենային այն տոպրակները մոտ 35 միկրոն հաստություն ունեն, հետևաբար դրանք ևս արգելվելու են։ Շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Իրինա Աղափլանյանն ասել է, որ նախագիծը որոշ բացառություններ ունի։ Օրինակ, դրանք վերաբերում են կշռափաթեթավորման պարկերին և երկրորդային հումքից պատրաստված աղբի համար նախատեսված պոլիեթիլենային տոպրակներին։ Ղափլանյանն ասաց, նշված տոպրակների այլ ընտրանքը դեռ չկա ոչ միայն Հայաստանի շուկայում, այլև Եվրամիության երկրներում։ Անձն աչքով կարելի տեսնել, թե ինչպիսի աղտոտման են բերում հատկապես պոլիեթիլենային տոպրակները, քանի որ իրենք թեթև են և քամին աղբավայրերից, աղբակույտերից տանում է պոլիեթիլենային տոպրակները, և կիլոմետրերով մենք տեսնում ենք այդ աղտոտվածությունը, և ինչպես վարչապետը երեկ նշեց, դա ոչ միայն բնապահպանական խնդիր է, այլ նաև սոցիալ-հոգեբանական։ Մեզ համար դա դառնում է նորմ, որ այդպես աղտոտված է ամբողջ մեր շրջակա միջավայրը։ 911 ահազանգման կենտրոն այսօր ժամը 8:28-ին ահազանգ է ստացվել, որ Գեղարքունիքի մարզի Նշխարք համայնքից 13 կիլոմետր արևելք ընկած հատվածում գտնվող արշավախմբին անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Արշավախումբը բաղկացած է Ռուսաստանի 6 քաղաքացուց, որոնցից մեկի ինքնազգացողությունը վատացել է։ Դեպքի վայրը մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարական ծառայության մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ, թրթուրավոր ամենագնացով։ Հաշվի առնելով եղանակային պայմանները, լեռնային կտրտված տեղանքը և ձնահյուսի վտանգը, որոնողական աշխատանքները կշարունակվեն հունվարի 25-ին։ Հունվարի 28-ին Հայկական բանակի տոնին ընդառաջ գրողների միությունում տեղի ունեցել մրցանակաբաշխության արարողություն։ Պաշտպանության նախարարության և գրողների միության գործակցությամբ 6-րդ տարին անընդմեջ անցկացվող ամենամյա գրական մրցանակաբաշխության ժամանակ պարգևատրվել են Հայկական բանակի մասին տարբեր ժանրերում ստեղծագործող գրողներ, զինծառայողներ և անհատներ։ Մրցանակի է արժանացել նաև «Զանգ կեսգիշերին» պատմվածքների ժողովածուի հեղինակ, Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախկին նախագահ, գրողների միության անդամ Դավիթ Ավետիսյանը։ Շնորհակալություն եմ հայտնում գրողների միության և պաշտպանության նախարարության այս բարձր պարգևի համար։ Ես 7 ժողովածուի հեղինակ եմ, սա առաջին պարգևն է, որ ես ստանում եմ։ Բնականաբար, երբ որ մարդուն պարգևատրում են, այսինքն գնահատում են նրա աշխատանքը, նրա մեջ առաջանում են զգացողությունների, դրական զգացողությունների տարապ։ Եվ կարծում եմ, որ յուրաքանչյուր ստացողը այդ զգացողություն ունի։ Շատ հատկանշական է, որ այս պարգևը նաև մեր պանցալի բանակի կողմից է գրողների միության հետ միասին, դա ինչ-որ պարտավորեցնում է։ Ես համոզված եմ, որ Արցախի ազատամարտում մեր խիզախ զինվորների կողքին կռվում էին նաև մեր մեծերը, Նարեկացին, Թումանյանը, Չարենցը, Տերյանը, Արամ Խաչատրյանը և մնացած մեր երևելիները, անպայման նրանց հոգին, նրանց արվեստը, նրանց արեստը գտնվում էր մեր բանակում պայքարողների, խիզախողների հոգում էր, նրանք դրանով էին դաստիարակվել, և ես առումով իհարկե շատ կարևոր է արվեստը, գրականությունը, դա անմիջականորեն բանակի հետ կապ ունի։ Այս գրական մրցանակաբաշխությունը նոր գործեր ստեղծելու միտում ունի մեր զինվորականության, նաև մեր հայոց պատմության անդրադարձեր են մեր հերոսների մասին, մեր ժամանակից բանակի մասին, այնպես որ շատ կարևոր միջոցառում ենք մեզ համարում և ուրախ ենք, որ տարեստարի մասնակիցների թիվը ավելանում է։
Այժմ միջազգային լրահոս։ Մեծ Բրիտանիայի արքայազն Չարլզը այսօր այցելել է Բեթլեհեմի Սուրբ Ծննդյան տաճարի հայկական եկեղեցի։ Նրան դիմավորել է Երուսաղեմի հայոց պատրիարքության լուսարարապետ Սևան արքեպիսկոպոս Ղարիբյանը։ Երուսաղեմի հայոց պատրիարքության անունից սրբազանը արքայազն Չարլզին շնորհակալություն է հայտնել այցի համար, այն համարել մեծ պատիվ և նվիրել հայկական հաղճապակի ափսե։ Սրբազան հայրը արքայազնի հետ խոսել է Սուրբ Երկրում հայկական ներկայության և առաքելության մասին։ Խոսելով հայ ժողովրդի պատմական անցյալի մասին, Սևան արքեպիսկոպոս Ղարիբյանը հիշել է Հիտլերի հայտնի խոսքը և հույս հայտնել, որ արդարությունը կհաղթանակի։ Մենք, հայերս, աշխարում առաջինն ենք ընդունել քրիստոնեությունը 301 թվականին և այդ պահից պայքարում ենք ցանկացած դժվարություն հաղթահարելով։ Հիտլերն ասում էր, ով է հիշում հայերի ցեղասպանությունը։ Հուսով ենք կհաղթի արդարությունը։ Մեզ համար մեծ պատիվ է ձեր ներկայությունն այսօր մեր սրբավայրում։ Թող Աստված ձեզ առողջություն ու ուրախություն պարգևի։ Վնասվել է արձական Երևան ջրատարը։ Եղվարդի խճուղի 15 հասցեում ջրի արտահոսքի մասին լուրը ստանալուն պես Վիոլիաջուր ընկերության աշխատակազմը շտապել է դեպքի վայր վերականգնելու վնասված ջրատարը։ Հոսանքի Հենասյան տեղադրման համար տրված նախագծից շեղումը երկու համայնքների ջրազրկման պատճառ։ Եղվարդի խճուղի 15 հասցեում շինարարական կազմակերպության կողմից Հենասյան տեղադրման հողային աշխատանքները կատարելու ժամանակ վնասվել է արձական Երևան 900 մմ-անոց ջրատարը, որը սնում է Աչաբնյակ վարչական շրջանի մոտ 70%-ին և Մալացես Սեբաստիա վարչական շրջանը ամբողջությամբ։ Մեզ վթարի հետ կապված այդ վարչական շրջանները ջրազրկվել են ու ներկայումս իրականացնում ենք աշխատանքներ, որպեսզի վթարը վերացնենք։ Եղվարդի խճուղու այս հատվածում ջրի արտահոսք է սկսվել, ինչի հետևանքով ջուրը լցվել է փողոցի երթևեկելի հատված։ Արձական Երևան ջրատարի ջրամատակարարումը դադարեցված է, ջրատարը ջրազրկված։ Տեղում աշխատում են Վիոլիա ջուր ընկերության աշխատակիցները։ Դա բավականին մեծ ջրատար է ու ոնց որ մեծ հատված են էլի վնասել, դեռևս չի երևում, քանի որ ջրի մեջ հիմա ջրի հեռացման աշխատանքներն ենք էլ իրականացնում։ Քաշող մեքենայի միջոցով հեռացնում ենք, որպեսզի կարողանանք արդեն վթարը հենց փողովակի վրա վերացնել։ Նման միջադեպը վկայում է այն մասին, որ շինարարական աշխատանքներն իրականացնելուց առաջ պարտադիր է գործակցել Վիոլիա ջուրընկերության հետ, առաջնորդվել միայն տրված նախագծով։ Դիմում են բնականաբար, մենք համաձայնեցնում ենք նախագիծը, բայց ինչ-ինչ պատճառներ են լինում, որ հիմա օրինակ, չգիտեմ, նախագծով տրված էր այս մարդին, որ դիտա այդ իր Հենասյունը տեղադրի, ասենք, ճանապարհի եզրից մի 5.5 մետր հեռավորության վրա, հիմա ինչ-ինչ պատճառներով այդ մարդը տեղադրել է իր Հենասյունը 3 մետր հեռու։ Վիոլիա ջուր ընկերությունից տեղեկացնում են, որ ջրատարի վերականգնման գործում ընդգրկված ծառայությունների պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ ավարտվել է արձական Երևան ջրատարի վերանորոգումը։ Նախապես հայտարարված 36 ժամյա ջրանջատման փոխարեն վերոհիշյալ համայնքներում ջրամատակարարումը կվերականգնվի առաջիկա մի քանի ժամվա ընթացքում։ Հասմիկ Օհանյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Այսքանը, իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսություն։